Սերքևիլի անչափ բուժիչ հատկությունների մասին։ Չնայած ասում են, որ Սերքևիլի հայրենի քմիչինասյանը, սակայն կարծիք կա, որ այդ տարածքներում աջող Սերքևիլի տեսակները ուտելին դառնում միայն մի քանի ամիս հաճուկ պայմաններում՝ ողելուց հետո։ Այդուհանդերձ Սերքևիլը անհիշելի ժամանակներից տարածված է եղել նաև Պատմական Հայաստանում։ Տերևս 4000 տարի առաջ Սերկևիլի համեղ ու բուրավետ պատուղները անվանում էին ոսկե խնձորներ։ Սերկևիլը համարվում էր սիրո գեղեցկության, պատխաբերության ու ընտանեկան ջերմության խորտանիշ։ Այդ պատճառով էլ հին Հունաստանում հարսանեկի օրը նորապսակները պետք է անպայման սերկևիլ ուտեին, որովհետև նրանք ողջ լինեին ու ապրեին համերաշխ, բարի մտողոլորտում։ Հին աշխարհի բոլոր բժիշկները խորհուրդ են տվել սերկևիլը կիրառել աղիքային հիվանդությունների, փորլուծության եւ բազмаթի վալ հիվանդությունների ժամանակ։ Ամի դովլատը նշել է, որ սերկևիլի ցաղիկներից ստացված հյութը կաթեցնելով աչքի մեջ կարելի է լավացնել տեսողությունը։ Հս նրա ցերկևիլի պտուղները մակրում են լիարթը, իսկ ցերկևիլի պտուղերից ստացված յոդը կարգավորում է քրտնարտադրությունը։ Չոր կամ թարմ պտուղը կիրառվում է աղեստամոքսային համակարգի քրոնիկ խանգարումների, միզապարկի борբոքում, նյութերի փոխանակության խանգարման դեպքում։ Պեկտինային նյութերի բաղադրությունը պտղի մեջ մոտ 4.5% է, արկայնայով մոտ 1.5% ցելյուլոզա, այդ նյութերը չեն տրոհվում եւ չեն յուրացվում օրգանիզմում։ Դրանք կլանում են թունավոր նյութերը եւ հեռացնում օրգանիզմից։ Թարմ հյութը նույնպես հարուստ է պեկտինով, խնձորաթթվով հեշտյուրացվող շաքարներով, դաբաղանյութերով, պարունակում է կալցիում, մագնիում, կալիում, ֆոսֆոր, նատրիում երկատ, բրինց, այլ միկրոտարեր, ասկորբինաթ թթու, ենթավիտամին A, նիացին։ Սերկևիլների հնագույն ժամանակներից օգտագործվել է ժողովրդական բժշկության մեջ, բուժիչ հատկություններ ունեն տերևը, ծտուղը, ծթակոթը, սերմը։ Սերքեվիլի տերևները դասավորությունը հերթադիր է դրանք ամբողջաեզր են զվաձև կամ կլոր տերևի երևացով կողմը կանաչ գույնի է հակառակ կողմը մոխրագույն խավոտ երիտասարդ ճյուղերը նույնպես խավապատ են տերևը մթերում են ցածքмаш շրջանից հետո հունիս-հուլիս ամիսներին ճորաստում օթափող ծածկի կամ ջերոցում 40-ից 50 աստջան ջերմաստիճանի տակ նույն պայմաններում են ճորաստում նաև բտքի սերմերը Չորացրած ցумկը պատված է Սպիտակ թաղանթով եւ անհոտ է։ Չորացրած տերևի եւ սերմի պահպանման ժամկետը 1 տարի է երևը պարունակում է ասկորբինաթթու, բուսախեժ լործ, բույսի բնորոշอัลcaloideներ, գլիկոզիդներ, դաբաղանյուտ։ Տերևից ստացված պատրաստուկները օգտակար են հիպերտոնիայի, բրոնխների, астմայի, ստամոքսաբորբի, barthr ներարգանդային ճնշման, ստենոկարդիայի, աරිթմիայի, շաքարային դիաբետի, համալիր բուժման ընթացքում։ Ծերմը պարունակում է մինչև 22.8% լործ։ 10% ստանիտներ, 8% ճարպեր, նաև օստլա սպիտակուցային նյութեր, պեկտին, ներկանյութ, фермент, émulsion, հանքային միացություններ։ Ցיאնոգեն գլիկոզիդ, ամիգդալին, որը թունավոր նյութ է։ Սերկևիլի թարմ անուշահոտ պատուղները կօգտագործվում են օկտագորցվում կծու համի եւ կոպիտ խառնորդի պատճառի բացակայությամբ կիդրոնի փոխարեն թեյի, ոմանք ըտնում են որ այդպիսի թեյը ավելի հաճելի համ ունի։ Կաղամբով ապուրին կամ բորշին ավելացված սերկևիլի կտորները հաճելի թթու համ են հաղորդում։ Հին Հունաստանում սերկևիլը թխում էին մեղրով, իսկ արևելյան խոհանոցում այս պատուղը լեցոնում էին լոբով կամ տավարի աղացած մսով։ Սերկևիլից պատրաստված ամենատարածված ծածված արտադրատեսակներն են ջեմ, մուրաբա, մարմելադ, ցուկաթի, ժելե։ Դրանք առանձնանում են հաճելի սուր բույրով։ Սերկևիլի օկտակար հատկությունները ղիրառություն են գտել բժշկության մեջ։ Սերկևիլը ունի կազդուրող, հեմոստատիկ, հակասեպտիկ, միզամուղ հատկություններ։ Այն օգտագործվում է սակաբայրունության, սרטանոթային հիվանդությունների, աղեստամուխային ճակտի, շնչարական ճակտի, астմայի հիվանդությունների համար։ Սերկևիլը դրական ազդեցություն է ունենում հոգեկանի վրա, աշխուժացնում, բարելավում է տրամադրությունը։ Սերկևիլի սերմերի հյութը ցած կող փափկեցնող հակասեպտիկ ազդեցություն ունի։ Կոսմետիկայի մեջ օգտագործվում են հասունացած բտուղները եւ սերմերը։ Դրանցից պատրաստվում են յուղոտ, մաշկի դիմակներ եւ լոսիոններ։ Ինչպես ես դες արդեն նշեցի սերկևիլը հարուստ է թթուներով, պեկտինով, երկաթով, կալիումով, ֆոսֆորով, կալցիումով, ABC և e, P վիտամիններով։ Ժողովրդական բժշկությունը սերկևիլը օգտագործում է ջերմիչեցնող միջոցների օգտագործման համար։ Սերկևիլի մուրաբան կարող է օգնել կարխավորել նյութափոխանակության համակարգի աշխատանքը։ Այնահոսությունը դա դաثارեցնելու համար խորուրդ է տրվում սերկևիլի կորիզներով թուրմ օգտագործել։ Ժողովրդական բժշկությունը օգտագործում է նաև սերկեվիլի տերևները։ Դրանցով պատրաստված թուրմը կարող է արցունավետորեն իջեցնել արյան մեջ շաքարի մակարդակը։ Սերկեվիլի հյութը եւս օգտակար է, քանի որ կարող է հականեղիչ ազդեցություն ունենալ։ Այն խորհուրդ է տրվում նաև վերին շնչուղիների հիվանդություններով տարապող անձանց։ Սերկևիլը նյութեր է պարունակում, որոնք կօգնեն օրգանիզմից դուրս բերել токсиները, մաքրել արյանը, խոճնդոտել նյութափոխանակության համակարգի բորբոքային իվանդությունների զարգացմանը։ Բացի այդ, սերկևիլի կալորիականությունը ցածր է։ Սերկևիլը օգնում է պայքարել նաև մտավոր լարվածության սթրեսի դեմ, նպաստում է տրամադրության բարձրացմանը։ Սերկևիլի հյութը հաճախ օգտագործվում է նաև կոսմետոլոգիայում բշտիկներից ազատվելու նպատակով։ Շտոնի որ իր օկտականյութերի ծերկևիլի օկտագորցում են բուժման նպատակով։ Այն պայքարում է այնպիսի հիվանդությունների դեմ, ինչպիսիք են պանկրեատիտը, անեմիան, սկլերոզը, հիպերտոնիան։ Այս պտուղը նաև արդյունավետ է աղեստամոքսային ճանապարհի դեպքում։ Այն նաև օգտագործում են ծարտանոթային միշակ հիվանդությունների դեպքում։ Սերկևիլի սերմերը արգանակը օգտագործվում է որպես շատ հիվանդությունների դեմ պայքարելու միջոց՝ ներառյալ ังինան, որը ստանաք Հարկավոր է 5-ից 10 գրամ սերկևիլի ծերմ եւ 100 մլ ջուր։ 2.5 կիլոգրամ հասած սերկևիլ, 2 կիլոգրամ շաքար, 300 մլ ջուր, 300 գ հունական գույս, 1 կիտրոն։ Շատ մանրագրկիտ լվացրեք սերկևիլը։ Այնուհետև կտրեք այն 4 մասի եւ նաեւ կտրեք մեջտեղի այսպես ասած ոսկրային հատվածը, որբիսի կտրտած սերկևիլը չսևանա, դրեք այն լիմոնաճրով ջյրի մեջ դրանից հետո եփեք սերկևիլը 1-ից 2 րոպե, հանեք եւ թողեք որ սառչի։ Ջուրը մի թափեք, այն ձեր ձեզ դեռ պետք կգա։ Ջրին, որում եփվել է սերկևիլը, ավելացրեք 700 գրամ շաքար եւ թողեք դրակի վրա անընդհատ խառնելով։ Եբս շաքարը լցված լինի, ավելացրեք այնտեղ սերկեւիլը, խառնեք եւ թողեք որ երա։ Թող երա 10 րոպե։ Դրանից հետո հանեք այն եւ թողեք 10-ից 12 ժամ։ Հաջորդ օրը հարկավոր է կրկնել նույն գործընթացը ավելացնելով նորից 700 գրամ շաքար։ Երացնելով 10 րոպե եւ նորից թողնել 10-ից 12 ժամ։ Երորդ օրը լցրեք մնացած շաքարը կտրտած ընկույզների եւ գետրոնը։ Նորից երացրեք 10 րոպե կամոց գրակի վրա եւ փակեք ապակե տարան այմեջ վերջ հրաշք միջոցը պատրաստ է այժմ դուք ունեք համեղ եւ օգտակար սերկեւիլ զմերվա համար դե այն իմ սիրելի հետեւորտե եղեք առողջ